Սեպտեմբերին 9-ին գավառի կենտրոնական հրապարակը մարդաշատ էր, երկու պար, տաղավարների ցուցադրություն և միաժամանակ իրազեկման միջոցառում։ Եղիրուժ մեր երկրի համար հանրային իրազեկման արշավի հերթական միջոցառմանը մասնակցում էին ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը, Գեղարքունիքի մարզպետ Կարեն Սարգսյանը, տեղական ինքնակառավարման մարմինների ներկայացուցիչներ, ազգային ժողովի պատգամավորներ, ներքին գործերի նախարարության և ոստիկանության ներկայացուցիչներ։ Գեղարքունիքի մարզի գումարտակի պարեկները քաղաքացիներին ներկայացրին իրենց ծառայության առանձնահատկությունները, պատասխանեցին հետաքրքրող հարցերին, տեղում ցուցադրելով մեքենաների տեխնիկական հագեցվածությունն ու հատուկ միջոցները։ Գավառ, Վարդենիս, Ճամբարակ, Սևան և Մարտունի բնակավայրերի ներկայացուցիչները միջոցառման մասնակիցներին ծանոթացրին համայնքների մշակութային արժեքների, ներկայացված ստեղծագործական աշխատանքների և ուտեստների ցուցադրությանը։ Հիշեցնենք, որ պարեկային ծառայությունում պաշտոնի նշանակվելու նպատակով ներքին գործերի նախարարության կրթահամալիրում ուսուցման համար ընդունելության մրցույթի դիմումներն ընդունվում են մինչև դեկտեմբերի 15-ը։